Երեսխում հայկական զինուժի համարժեք պատասխանը սառը ցնցող է եղել Բաքվի համար։ Հայաստանի Հանրապետություն FaceTime 247 կետրուն գրում է։ Հայաստանի Հանրապետություն առաթերթ է գրում է։ Հայաստանի Հանրապետության և Նախիջևանի սահմանին սադրելով հերթական միջադեպը Ադրբեջանը փորձում էր ուժի դիրքերից ցույցադրել իր առավելությունը հետប៉ատերազմյան շրջանում։ Սակայն հայկական զինուժի համարժեք պատասխանը սառը ցնցող էր Բաքվի համար։ Հայկական կողմից ցուցողություններով ց տավեծ որ երկրի զինված ուժերը կար ժամանակահատվածում վերականգնել են իրենց մարտունակությունը եւ պատրաստ են անհամարժեք անգամ պատասխան տալու նմանատիպ ցանկացած սադրանքի 7.0% յությամ կարթացեք թերթի այսօրվա համարում իհտեսնենք որ հուլիսի 19-ի երեկոյան ադրբեջանական զինված ուժերը ժամը 18:40-ից սկսած մի քանի ժամ շարունակ տարբեր դրամաչապի հրաձգային զինատեսակներից գնդակոծել են հայ-ադրբեջանական սահմանի երասղի հատվածում տեղակայված հայկական դիրքերը parberabar իրարվել են նաև ականանետեր։ Ուրիսի 23-ին ժամը 17:00-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերը կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի ղեղարքունիքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Ադրբեջանական Կողմի հերթական Սադրանքի արդյունքում սկսված ինտենսիվ փոխհրաձակության հետևանքով հrazənային թեթև վիրավորում է ստացել հայաստանի հանրապետության զինվաճույճերի 3 զինծառայող, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Ադրբեջանի պաշտպանության նախարությունը իր հաղորդագրության մեջ նշում է, որ հայկական կողմի բացած գրაკից հետո ադրբեջանցի զինվորական է զոհվել։